կեր, որ մտածում եմ ձևաչափը ներկայացնել սեղան, ճիշտ ասած տեխնիկական առումով մի փոքր երևի այդ հարցը մենք սխալ ենք ընկալել ուրեմն այստեղ, ովքեր որ այս միջոցառումը կազմակերպել են, ամեն դեպքում ես կարծում եմ, որ այստեղ ձևաչափը կարևոր է նրանով, որ ամեն մեկը պետք է կարող է ցանկության դեպքում արտահայտել, հարցեր տալ, գալ այստեղ նստել եւ նաեւ ելույթ ունենալ։ Սա հենց դրա համար է կազմակերպված, ես կուզենայի, որ եթե ովքեր ունենան ցանկություն, ամեն իրենց կարծիքներ արտահայտեն, ես հա ու բացի հարցերից նաեւ ելույթներ, ովքեր որ կցանկանան իրենց վերելույթությունը ներկայացնել, դա կլինի շատ լավ։ Ես ուզում եմ շատ հաճույք մի քանի բան ասեմ։ Ես այս իշխանությունից որևէ սпасելիք չունեմ, այսինքն մենք ես անձամբ կոչվում եմ մեր հանրությանը, ես անձամբ սпасելիք ունեմ իմ համակարգացիներից։ Այն որ մեր տարածաշրջանում այս զարգացումները, որոնք որ կան այսօր, երկար ժամանակ սпасելի են եղել եւ կանխատեսելի են եղել, դա փաստ է, այսինքն այն ինչ այսօր կատարվում է, դա բազմիցս դրա մասին զգուշացվել է եւ զգուշացվել են այս իշխանությունները, բայց իրենք շարունակել են եւ շարունակում են անել այն ամենը, ինչ անում են, այսինքն մեր երկիրը տանում են ցնցումների հստակ, եւ այն ինչ կատարվում այսօր մեր սավոր արևելքում, մենք տեսնում ենք, թե ինչ գործընթացներ են գնում նույն Սաուդյան Արաբիայի մերձեցումը Սիրիայի հետ, նույն Սաուդյան Արաբիայի մերձեցումը Իրանի հետ, դրա արդյունքում Իսրայելի ակտիվացումը Ադրբեջանում, բնականաբար եւ Իրանի կոնկրետ քայլերը այդ իսրայելական ակտիվացման Ադրբեջանում մենք նույնպես տեսնում ենք, սրանք բոլորը իհարկե հետևանքներ են, այսինքն Ռուսաստան արևմուտք հակամարտությունը շատ է դրա մասին խոսում, փաստ է, որ դա իհարկե մեծ դեր ունի, հա, եւ նշանակելի դեր ունի մեր տարածաշրջանային գործընթացներում, բայց մենք բաց ենք թողում մեր զավոր արևելքում տեղի ունեցած գործընթացները, այսինքն մեր տարածաշրջանում արդեն բազմաթիվ խաղացողներ կան, թե Իսրայելի, թե Սաուդյան Արաբիայի եւ մնացած այլ խաղացողների մերձավոր արևելքից, եւ այս խաղը արդեն մի քանի անգամ բարթանում է, այսինքն ոչ միայն Ռուսաստան արևմուտք, այլ նաեւ նման գործընթացներ տեղի ունենում, սա շատ բազմաշերտ խաղ է, եւ այս իշխանությունները, նույնիսկ ես կարծում եմ, իրենց քայլերին հետևելով եւ վերելուցելով, նրանք նույնիսկ չեն հասկանում ինչա տեղի ունենում, եւ ես շատ կասկածում եմ, որ նրանք կարող են կանխատեսել, թե ինչա տեղի ունենալու վաղը։ Իրական նպատակը արևմուտքի հարավային Կովկասում ստեղծել քաոսային իրավիճակ, եւ տեսեք, արևմուտքի գործելաոճը դա շատ հայտի գործելաոճ է, հա, ղեկավարվող, այսպես ասած, ուղղորդվող քաոս ստեղծել եւ փորձել գործընթացների վրա ազդեցություն ունենալ, այսինքն այս տեսանկյունից հարավային Կովկասի փոքր երկրները դառնում են գործիք, նույնիսկ մեծ երկրները, այսինքն այո, Թուրքիան ՆԱՏՕ անդամ երկիր է, բայց արևմուտքի համար այդ երկիրը նույնպես որոշ առումով հանդիսանում է իր արտաքին քաղաքական շահերի սպասարկողը հարավային Կովկասը, եւ այս իշխանությունները փորձելով ներկայացնել, որ իրենք խաղաղության կողմնակիցներ են, այո, մենք բոլորս էլ խաղաղության կողմնակից ենք, բայց այդ խաղաղությունը պետք է ընկալել լինի, հասկանալի լինի, այսինքն քո հակառակորդները ինչ են ուզում այդ խաղաղությամբ, հա, այդ խաղաղությունը իբր թե իրենք վերող եւ այլն եւ այլն, իրենք չեն հասկանում ինչ մեծ ծուղակի մեջ են իրենք գցել Հայաստանը, Հայաստանը իրենք ուրեմն տարել են մի մակարդակ են հասցրել, որտեղ որ մենք կարող ենք ասել կա լուրջ շահերի բախում, շահերի բախում ոչ միայն Ռուսաստան արևմուտք, այլ ես նշեցի, որ շատ խաղացողների, մերձավոր արևելքի եւ այլ խաղացողների, եւ այս առումով ես ուղղակի չեմ պատկերացնում նման դոկտրինով, նման արտաքին քաղաքական կոնցեպտով այս իշխանությունը ոնց են փորձելու մեր երկիրը զերծ պայել նոր ցնցումներից, այդ ցնցումները անխուսափելի են այն տեսլականի շրջանակներում, որը ունի այս իշխանությունը, այդ ցնցումները շատ մոտ են, եւ հաշվի առնելով համաշխարհային գլոբալ գործընթացները, հարավային Կովկասը դառնում է թիվ 1 շատ կարևոր գործոն, այս առումով բնականաբար ես չունեմ որևէ սпасելիք մեր իշխանությունները, ես կարծում եմ, որ Հայաստանում պետք է իշխանության գամի նոր քաղաքական թիմ,
կամ նոր քաղաքական ուժեր, որոնք որ հասկանում են արտաքին քաղաքականությունից, որոնք որ հասկանում են ինչ աշխարհական գործընթացները, մեզ իհարկե շատ կարևոր է սոցիալական, սոցիալ-տնտեսական իրավիճակը, չմարդարությունը, կոռուպցիայի դեմ պայքարը եւ այլն, եւ դա բնականաբար շատ կարևոր է, բայց եթե քո երկրի իշխանությունները շատ հեռու են աշխարհական գործընթացների վերլուծությունից, ընդհանրապես չեն հասկանում ինչ արտաքին, տապալել են ամբողջ արտաքին քաղաքականությունը, վատացրել են հարաբերությունները Իրանի հետ, Ռուսաստանի հետ, չեն լավացրել հարաբերությունները Արևմուտքի հետ, որտեղ Արևմուտքի հետ լավացնել հարաբերությունները նշանակում է հստակ հակառուսական քաղաքականություն վարել պրակտիկ դիրույթում, դուրս գալ հապքից, դուրս բերել 102-րդ ռազմաբազան։ Եթե դու դա չես անում, դու չես կարող լավացնել քո ու ասենք հարաբերական, հա, լավացնել չակերտներում, լավացնել հարաբերությունները Արևմուտքի հետ։ Այսինքն ինչ ա ուզում Արևմուտքը, Արևմուտքը ուզում ա ռեալ հակառուսական դրսևորումներ, ոչ թե հայտարարություններ, այլ ռեալ հակառուսական քայլեր, դա հապկից դուրս գալն ա, 102-րդ ռազմաբազան դուրս բերելն ա։ Եթե դու դա չես անում, դու բնականա Արևմուտքի համար չունես ինչ որ արժեք, քեզ օգտագործելու են որպես գործիք։ Այսինքն մենք ունենք հետևյալ փաստը եւ արդյունքը։ Մենք վատացրել ենք հարաբերությունները թե Իրանի հետ, թե Չինաստանի հետ, թե Ռուսաստանի հետ, եւ մենք չենք լավացրել մեր հարաբերությունը որևէ աշխարհակահաղական կենտրոնի հետ, որևէ աշխարհակահաղական կենտրոնի աջակցություն ռեալ մենք այսօր չունենք։ Այսինքն արդյունքում մենք հայտնում ենք Թուրքիայի եւ Ադրբեջանի հստակ սպառնալիքի առջև, եւ Աստված հեռու տանի, եթե վաղը լինի հարցակում Հայաստանի վրա, ով է մեզ օգնելու եւ ով է մեզ աջակցելու։ Հստակ Ռուսաստանը նշում է դրա մասին, որ Հայաստանը չի կատարում Երակոմ նոյեմբերի 9-ի համաձայնագիրը, երբ որ ինքը կոչ անում կողմերին կատարել, ես շատ լավ ընկալում եմ ինչի մասին է խոսքը գնում։ Այսինքն մենք չենք պահում միջազգային խաղի կանոնները, մենք վստահելի գործընկեր չենք, ես չեմ ասում դաշնակից, եւ մենք հստակ ոչնչացնում ենք այն բոլոր հիմքերը, այն բոլոր ֆունդամենտալ կոնցեպտները, որոնք որ տարիներ շարունակ գործել են, լավ են գործել, վատ են գործել, սիրում են, չենք սիրում, դրանք դա է, իրանք են, այդ ունենք այսօրվա օրով, մենք դա ոչնչացնում ենք այս իշխանությունները, դրա արդյունքում ոչինչ չենք ստեղծում, այսինքն մնում ենք մեր մենակ, իսկ այդ ժամանակ Թուրքիան եւ Ադրբեջանը ձեռք են բերում համաշխարհային հանրության աջակցությունը։ Այսինքն սա է պետք է կանել, թե ուր ենք մենք գնում։ Այս հստակ քայլերը այսօր ես տեսնում եմ, ես տեսնում եմ այս քաղաքականության ամբողջությամբ տապալումը, եւ ես տեսնում եմ, որ այս քաղաքականությունը բերելու է եւ արդեն բերել է կանգնեցրել է Հայաստանի պետականության կորստի առջև։ Սրա մասին խոսում եմ ոչ թե միայն ես, սրա մասին խոսում են բոլորը, սրա մասին գիտեն բոլորը, բայց չգիտեմ ինչու մեծ հաշվով քայլեր չկան։ Մենք ինչ ենք ակնկալում այս իշխանությունից, այս իշխանությունից 5 տարի ակնկալելու բան չկա։ Այսօր այսպես կոչված քաղաքացու օրնա, եւ այսօրով ես կարծում եմ, որ իսկապես հանրությունը, մարդիկ պետք է հասկանան, որ ռեալ, եթե մենք ուզում ենք մեր երկրին ինչ որ բան փրկենք, ինչ որ բան ռեալ ինչ որ փոփոխություն բերենք մեր երկիրը, սա նշանակում է, որ մենք պետք է այս իշխանությունների հետ կապված չունենանք որևէ սպասելիք։ Սա առաջին բանն է, որ մենք պետք է ֆիքս ենք, որևէ սպասելիք չկա։ Դրա համար ես ուզում եմ ասել, սա իմ անձնական կարծիքն է, որ մենք հստակ ամելիք ունենք, խոսալը մենք շատ ենք խոսացել, անընդհատ էլ խոսում ենք, անընդհատ էլ վերլուծում ենք, դա շատ կարևոր է, բայց ինձ թվում է եկել է ժամանակը գործելու, եւ առանց այդ քայլերի որևէ բան հնարավոր չէ։ Շնորհակալություն։